Այդ դատարան նախ հարցանակում կդրյալ։ Կարգտաչելյանը դատարանը ներկայացրել հաստատ բժշկական կենտրոնի շնորհակալության մեքենայով։ Կետնելու հաստատության բուժման մեջ։ Դատարանը ներկայացրել դատարանի դիտումն անվստահելիորեն։ Ցավեր ապակնայից ցավեր ունի։ Ընդմիջում կարող նաև դրամատիկ մեխանիզմի ցավերը տողներ ստանալ եւ այլն։ Այսինքն դες ամբողջ իրավիճակը ֆիքսելու համար Եվ արձանագրենք, որ մեղադրող այդքանով հանդես կտրեց իր անսիջոցի ներկայացրած միջոցը։ Սա ուղղակի հաստատ է, որ մենք հասկանանք, թե ինչ է կատարվում։ Հիմա խոսենք նրա մասին, հիմա մենք պետք է տեսեք ինչ դինա։ Մենք պետք է հիմա միջնորդենք, որ դատականիստը հետ ազդի, որտեղ քաղաքի քաշակը է, բայց ցանկի մեջ։ Մեզանից յուրաքանչյուրը եթե լիներ այս վիճակում, ինքը դատականիստի չէ ներկայանալ, դա կլինի նախագահը, դա կլինի մեղադրողը, դա կլինեմ ես։ Որևէ մեկը չէ ներկայանալ։ Այսօր քննարկվում է խաղաղ միջոցի հարց, ստիպված, պարտադրված, վերջին ջանքերով, ցավերով, քաղաքացիական ներկայացրել նախագահին, որպեսզի այս քննարկումը տեղի ունենա։ Եվ այս քննարկման ժամանակ մենք ցույց կտանք անօրինականությունը մեղադրանքի կողմից, դատախազի կողմից առերևույթ պաշտպանական լիազորությունների անցումը, ակնհայտորեն դրա մասին էս հիմնավորը։ Եթե բոլոր process-ները, որոնք որտեղ են ունենք, որ մեղադրանքի կողմը կոնկրետ բացասական վերաբերմունք ունի քաղաքացիական նկատմամբ եւ ակնհայտորեն ոչ մարդկային դաժան վերաբերմունք է դրսևորվում։ Հիմա արգելի մեղադրող մարդնացումն է դրսևորման վերաբերմունքի, որը որ այս միջնորդությամ ցուցաբերեց։ Բայց մանրադառնանք հերթով փաստերին։ Ուրեմն ասում եմ, ինչի նախորդ դատականիստին բացառ չհայտնեց։ Երևի թե պետք է այդքան անհանգիստ չլիներ, չգիտեմ ինչի համար, ինչ ուրիշ նորություններ կա, թե պետք է ուշադիր դիներ հետևել ընդհանրապես process-ի նպատակ, թե պետք է ուշադիր դիներ, թե ինչ է կատարվում դատական process-ը։ Եվ որտե՞ղ առաջ ներդրությունը դնել ձևական շահը, ինչ որ ձևական, ինչ որ հանրային հնչեղության մակարդակի մասին, հանրության սպասելիքների բավարարման մասին, ինչպես գրել է միջնորդության մեջ, չգիտեմ է որ առիթյան մասին է խոսում արգելի մեղադրողը, բայց երևի իրաց պատկերացած հանրությունը մեր պատկերացած հանրությունը չէ Հայաստանի Հանրապետության։ Ես մի քիչ դժվարանում եմ պատկերացնել, որ Հայաստանի Հանրապետության հանրությունը ուզում եմ որ սենց process լինի, որ ուզում եմ խոշտանգում լինի, որ ուզում եմ դաժան վերաբերմունք լինի, համարտեն վերաբերմունք լինի։ Այս ամեն ինչը վստահ եմ, որ որևէ առողջ դատողության հանրային հասարակություն չի ուզում սենց բան լինի։ Հետ ու շահեմ, հետ ինչ չեմ սպասելիքներ եմ ուզում արդարացնել, բայց նրան դրել հերթով կամ Նախորդ դատական նիստին ինչ տեղ ունեցավ։ Երբ որ տեղ ունեցավ այն ակնհայտ անօրինականությունը, որը որ այսպես փոքրիկ ասած իր փոխանցելով դատախազն ու արգելի դատարանը արեցի, երբ որ օրենքը ուղիղ պահանջ կա, որ անդամ Մարտինյանի բացակայության դատական նիստը պետք է հետաձգվի, դատախազը պահանջում էր, որ նիստը լինի, դատարանը որոշեց, որ նիստը շարունակի, դրանից ելնելով, աշխատելով նաև նախորդ անգամ տեղ ունեցած process-ները դատարանի և դատախազի այդպիսի փոխանցումներով աշխատանքի, երբ որ խաղամիջոց ստորագրությունը ընդդրվեց դրա մասին, ես այսօր շատ մանրամասն կանդրադառնամ, այս ամենը վկայում է նրա մասին, որ ստեղ ինչ-որ համաձայնություն կա դատարանի և դատախազի միջև։ Սա իմ համոզմունքն է, դրանց ելնելով դատարանի պետք է ինքնաբացակայի։ Բայց քանի որ Գարեգ Խաչատյանը ինքնազգացողությունը մատացավ և ակնհայտորեն սահմանցից օգտվելու կարիք ունի, խնդրեցինք ընդմիջում որոգվի։ Դատախազը ասում է, դուք ինչ անում եք, դրան բոլորը անօրինական են, դրան բոլորը կեղծիք են, դրան բոլորը սուտ են, բարի դուց է դրս չի ասում, բայց ուտեք դա է ասում, սա քանդրադառնանք հետո։ Արգելի մեղադրողը փոխանել դրան, մենք պետք է ուսումնասիրել նախորդ բժշկական փաստաթղթերը, որտեղ ուղիղ նշված է, թե կոնկրետ օրգանների ֆունկցիայի ինչպիսի խանգարումներ ունի Գարեգ Խաչատյանը, եւ ընդհանրապես դրանից ելնելով սահմանցից օգտվում ինչպիսի հաջողականություն ապրել, ես հիմա բարերը մի քիչ հատուկ եմ ընդգրելով խոսում։ Բայց բոլորս հասկանում ենք ինչի մասին է խոսում։ Ու դրանից հետո գնում է սահմանցից որտեսի օգտի։ Ես խնդրում եմ որպեսի լրատվական միջոցները ստուսանետները նա ուսումնասիրեն, որ արգելի մեղադրողի ասած հանրությունը ևս վերցնի սպասելիքները բավարարվի, որ հասկանանք, թե ընդհանրապես ես ինչի մասին ենք խոսում ենք ստեղ։ Սա մեր սանհանգույցն է դատարանի։ Ու հիմա խնդրում յուրաքանչյուր պատկերացնել, որ Գարեգ Խաչատյանը, որը հետարշավորական համակարգի խնդիր ունի, որ իր տունում նույնիսկ չի կարողանում լիարժեք քայլել, դրա համար հենասայլակապետ հենապայթել է մեր եւ այլն, պետք է գնա այս անհանգույցից օգտվել, պատկերացնեք այն անձին, որը վիճակում կարող է օգտվել սանհանգույցից։ Ո՞վ է այդ մեկը։ Հ
Հա, ակիրը մերանդողը չգիտի, որ նման խնդիրներին է ծողածին, պետք է հատկապես հարմարեցած ու կարամարեցող, նսա միջազգային ստանդարտ է, սա միջազգային ստանդարտ է բոլորի համար, բայց մերանդողը ասում է, դուք ձերակալում են գնացիք սպանհանգույց ու չեկը, որտեղ անհնար է, որ դուք սպանհանգույցի, ձերամարը կրկից ու ստանիս, իսկ ինչ պետք է անենք այդ ժամանակ, ստիպած եք են դատան ասին գոշտենքն է բացակ ենք հայտում հրատա դատականիս դետածեքելու կարինքը, որպեսի բնական կարիքները հողկա, որև որ բշրշկական արումով խնդրա հարույցա, այսինքն սա են վիճակը չէ, որ ինչո մեկ ես դատարանում նստացա, ինչ անեմ հերթով հկայակով չեմ է իրավական նորմել, ասեմ թե քանյած դեպույց կա, որ սենց վիճակի համար, սա համարում ամարդկային վերաբերում, սա վերաբերումը նվաստացում վերաբերում, այսինքն դու պատկերացեք յուրաքանչյուրի իր համար, որին քեզ վիճակը կկարողանա սանհանգույցից օգտվի, հա, դա եկեք ասենք, որ դու իրականում չունես սանհանգույցից օգտվելու, մեղադրով ասում ա, ես միջնորդում ասում թուրտերը գնա, ինքացում ես անհապաղ միջնորդում եմ քննարկելու, հիմա եկե հասկանանք ցանկացած օբյեկտիվ մեղադրով, որը որ այսքան իրավական նորմեր ապակայ, ոչ էլ ինքը պետքի իրավական նորմեր, եկե պատկերացնենք, որ մենք Հայաստանում չենք, եվ հարկերի մեղադրովը չունենք իմաստ նստած, են նստած են մի տեղ, որտեղ որ դատախազը օբյեկտիվորեն հետևում է օրենքի տարրի եւ մարդու իրավունքներին, ես չեմ, չէ՞ իր այս համալսարանի մեջ մարդը բարձրագույն արժեքա, որ պետությունը պետական պաշտոնյաները պարտավոր են հարգել անիրավունքներն ու ազատությունները, որպես հիմնարար իրավունք, այս հիմնարար իրավունքը ո՞ն պետք է պահի, ես ինչքանով կարողանում եմ պահում եմ, որ պետական բանները ասինս մեղադրանքի կողմից բան չունեմ, դու իրանը մենակ ցտ գալ ասել միջնորդում կալանավորեք, ուրիշ բան չունեմ, դու իհարկե չունի, որտեղ ինձ գործը միայն է, ինձ ինչ է սա ասում, որտեղ ես կհիմնավորը, նորից հաստատելով հիմնավորը մեղադրանքի կողմը միջև մա ինչա արել, որ ես ամեն ինչ իրաց մեղքնա, բայց հիմա ինչ են անում, փորձում են իրենց մեղը ասել մաքրել, ասում ապսածակ մեղավոր չեն, այս պրոցեսի է զարգացումների հետ կապված, այստեղ ամենքը մեղավոր են, Երեն Սարգսյանը մեղավոր է, Գրակաչյանը մեղավոր, Հանրա Մարտիրոսյանը մեղավոր է, Սերժ Կարոստամյանը մեղավոր է, Արմեն Դադանը մեղավոր է, բոլոր բժիշկները Հայաստանի Հանրապետության մեղավոր են, այ հարգելի մեղադրող մեղավոր չէ, եթե դուք մեղավոր չէիք, եւ եթե գտնում էիք, որ անհարգելի է, Գայք Խաչատրյանը չէ ներկան, բա ո՞նց 14-ից 11 Գայք Խաչատրյանը չի ներկայացել, 12-ին անհարգելի։ Մի անգամ կանգնել է 11 անհարգելի չի ներկայացել։ Մի անգամ։ Բայց եթե չեք ասել, այսօր ինչ իրավունքով եք եկել առանց անհարգելի փաստի, դատան միջնորդում են, որ Գայք Խաչատրյանը կանգնարկվի։ Ինչի՞ ձեր բացարձակը հայտնեցի, որտեղ ասեիք, որ բացարձակ են հայտնում, ինքնա բացարձակ են հայտնում, որպեսզի միստը հետաձգվի։ Ինչեր ես ուզում, որ տեսնենք, թե դուք ինչ եք ներկայացրել եւ ինչի մասին եք ներկայացրել։ Հիմա եթե կանգնադառնանք ձեր փաստերին, ինչ ասում արդեն դատարան մեղադրող, եթե ճիշտ խոսան, ասում որ սուտ է այս ամեն ինչը։ Ասում որ Գարի Խաչատրյանը հիվանդություն չունի, ասում որ բժիշկները կերծել են այս տեղեկանքները, ասում որ Գարի Խաչատրյան դիտավորյա դիստերից առաջ գնացել է բժշկի թուղթ տաբերել կամ բժշկի նրան չթուղթ տվել, որ ձգձգի, որ այս ամեն ինչի իրականությունը չի համապատասխանում, շատ լավ։ Հիմա փորձենք հասկանալ, այդպես է, թե չէ։ Չեք հավատում այն ներկայացած բժշկական հաստատություններին, արդեն անցել եք բժիշկների վրա ճնշում գործադրելու, նա հետ ինչ լիազորությամբ է սկսել բժիշկներին հարցումներ անել, ինչ որ պատասխաններ վերցնել, դա ինչի պատրանի չէ միջնորդում։ Էդ ինչ եք անում, դատախազության մեծակները կիրառում են տարբեր բժշկական հաստատությունների վրա, որ սրանց հետո ագացած տեղ բժշկականություն չտան, արդեն վախենում են սպասարկում իրականացնել, ես եմ ուզում անել, ոնց որ նախկինում արեցիք 570 հազար ժողովային փորձագրության ժամանակ, այդ ոնց մի օրվա մեջ այդքան հազար ժողովին հավաքեցիք, բերեցիք քրեակատարական հիմնակ, առանց որ այդ բժշկական սարքի ոտքերը բերել, բարելները կցածացնել, բարձրացնելով, մեկ օրվա մեջ միշտ գերատեսչական հազար ժողովային փորձագրություն տվեցին, ասեցին, որ բացասական որևէ բուժման կարիք չունի, այն մենակ ցավազրկում է, թե եթե կարիք լինի, իսկ դրանից առաջ ու հետո ինչ են արել պետական մարմինները, ասում են, որ խնդիր ունի, հիմա կասեն, թե դուք եղավ։ Լավ, մեր բժշկական փաստաթղթերին չեք հավատում, շատ լավ։ Հա՞ ո՞մ եք հավատում, ձեր բժշկական փաստաթղթերին։ Հավատում եք ձեր առողջապահության նախարարի կողմից, ձեր միջնորդության կատարված ոսիլուններին։ Հավատում եք, թե չեք հավատում, ֆիքսեմ, հասկանալ։ Ես ուզում եմ հասկանալ, որ հավատում եք։
Որտեղ մի անգամ չասեցիք, որ առողջապահության նախարարի հրամաններով ձևավորված ինստրումենտների արդյունքները ավանդորենք մնա։ Չեք հասկանում։ Շատ լավ։ Ուրեմն հիշեցնում եմ Մարգարիտ Գարդարյան բոլորի, որ դեռևս 2019 թվականին, երբ որ Գագիկ Խաչատրյանի քննիչը մեկ զանգով կանչեց Գերմանիայից, Գագիկ Խաչատրյանը դիտարկվել է, այդ դիտարկական ուժը թողել է եկել Հայաստան հասարակական Եվ բժիշկ է պայմանավորված են, որ հետ իրավական ուժումը սկզբանք շարունակի։ Դրանց հետո քննիչը արգելեց նրա երկը Հայաստանից, եւ մենք միջնորդեցինք, որպեսզի նրան թույլատրեն մեկնի բուժման։ Հիմա որպեսզի այնպես չլինի շոր բարելի, եկեք այն ամսատներով ասեմ գործունեությունը կնայեք, թե մարդատոնն է հիշի, ես գործում ինչ ապեր ունեցել։ Ուրեմն 30 ժուրին 2019 թվականին Միջնորդել եմ քննիչին, Գերմանիայի Դաշնության Համբուրգ քաղաք մեկնելու համապատասխան հետազոտություններ անցկելու բուժում ստանալու նպատակով, 20 թվականի հունիսի 6-ից 16-ների առաջ ժամանակազացի համար դատարանում Գարի Խաչատրյանի ծրագիր համակարգով հսկողություն։ Պատասխանը դիտի ինչ այդ 2019 թվականին։ Ուրեմն ասում եմ, թե 18-ից 20 գրգ, իսկ 19-ը գրության։ Չնայած որ Գարի Խաչատրյանի առողջական վիճակի վերաբերյալ վերնշված փաստաթուղթը պաշարկելը ներկայացրել է քննության իրական ոչ մի նոր մտահոգություն չկա, բարձրելու բանկային բժշկական փաստաթուղթ, բարձր իրականացում բանը որոշել է ոչադիր։ ՀՀ առողջապահության նախարարությունից ոչ թե մեր բժիշկներից ընդհանրապես մենաժորն ասում, առողջապահության նախարարությունից բարձր, թե ինչ իվանդություններ են արկա Գարի Խաչատրյանի մոտ, եթե արդյոք այդ իվանդությունները չեն կարող ուժեղ հաստանի համատեղ Ինչ արեց առողջապահության նախարարը։ Քնչականի, հատուկ քնչական ծառայության ազդարարության որոշում կոնսիլիում հնարինելու համար ներգրավեցին 4 առաջատար բժիշկներ, բոլորը առողջապահության նախարարության իրավախորդներ, այսինքն այն նախնասած գլխավոր բժիշկներ։ Բոլորը հավաքվեցին կոնսիլիում արեցին, մեկը հո ասում է, որ Գագիկ Խաչատրյանը ունի հիվանդություններ, ունի որոշալի ստենոզ, ունի կարիքը ստենոզը վիրահատելու, եւ այդ վիրահատությունը Հայաստանի Հանրապետությունը հնարավոր չի կատարել։ Ինչ արեց մեղադրանքի կողմը։ Ասաց, չէ, ոնց որ դուք չի կարես ոնց։ Մենք էս կոնսիլիումը դատել ենք։ Սա ունիսի 4-ին։ Դա օգոստոսի 5-ին դրեց։ Օգոստոսի 5-ին տվեցին ասցին, չեն կտարա Հայաստանի Հանրապետության վիրահատությունը, այս վիրահատությունը խիստ անհրաժեշտ է պետք է կատարվի, եւ սա պետք է կատարվի այն կողմից, որը որ արել է։ Սա չեն համառուժելով բոլորը չեն կրամարկել առողջապահության նախարարին 6-ը բողոք են ներկայացնում չի տալիս, հատուկ քնչական ծառայություն չի տալիս, գլխավոր դատախազին գրում եմ ասում պահանջի որտան չի տալիս, բայց տեսնելով որ արդեն գրում եմ որ դու բոլորը հանցագործություն են կատարում, որոշում են Գարի Խաչատրյանին ձերբակալել, կալանավորել նույն այդ փաստաթուղթը տալ, որ այնպես չէ միջև կալանք ու ձերբակալում Երևանը ոչ ընդդիմ կա։ Շատ դա ձերբակալում, կալանավորում կոնսիլիումը տվեց Կոսմիկո պաշտոնական խնդիրներ կա, ասում են, թե հիմա արդեն դա փորձականություն նշանակում է։ Փորձականություն նշանակում է փորձագետը տալիս է, որ արկա է ողնաշարի ստենոզ։ Հեմնացած հիվանդությունները չեմ ասում, հիմնական հիվանդության մասին եմ խոսում։ Ասում են, կարելի է դա ազատ արձակել օրգանային հիվանդին եւ այլն, տեսնում են, որ չեն անում, դիմում են եվրոպական դատարան։ Եվրոպական դատարանը 39 հոգացով առաջնահերթություն տալով անապատ միջոց կիրառելու բանից է սկսում եւ կառավարությունը հարցեր է տալիս, ասում է, պատճառ դժտականություն ցուցաբերում եք, թե ինչ իմանություն ունի ճունի, եթե իրավության կարիքունի դուք տալիս եք որ անեն, թե չէ, մեկ էլ հանկարծ որոշում են ամբողջ քնչական մարմինը դատախալություն, որ մեզ հրատապ պետք է փոխագետի եզակացություն Հրատապ է նոր փոխադրումի եզակացություն, որ դրամատենք եվրոպական դատարան, որտեղ նշված դրին, որ վիրահատության բանին չլինի։ Այդ դրա մասին ասեմ, մեկ օր։ Խնդրում եմ ցույց տվեք Հայաստանի Հանրապետության եւս մեկ երկրորդը, որ գինի մեկ օրում իր գերատեսչական հազարժողովի փորձակում 6 ամիս նրանք հազարժողով են ավարտվում։ Դրանց հետո չգիտեմ ինչքան տևում է փորձակնության process-ը, դրանց հետո ինչքան տևում է եզակացության բանը։ Փաստ օրինակը ձեր մարդուն ես գործով կատարված փորձակնությունը 1 տարի է տևել։ Ուղի 1 տարի։ Բայց այդ մեկը մեկ օրում պետք է, առանց որովե հետազոտության, առանց որովե ժամկետ է տված։